Իհարկե մենք կարող ենք ասել, այս ինչ անարդար աշխարհ է, այն մարդը, որը լավն է, երբեք իրեն բախտը չի բերում, վատ ամուսնություն է ունենում, լավ հարաբերություններ չի ունենում, ուրիշները իրեն օգտագործում են եւ այլն։ Հարգելիներս, ուզում եմ ասել, որ միշտ չի, որ լավը լավ է։ Իհարկե շատ լավ է, որ մարդը բարի է, կարեկցող է, բայց ես ուզում եմ խոսել լավի ստվերային մասի մասին։ Մեր հասարակության մեջ, հայկական եւ արևելյան հասարակություններում այնպես են դաստիարակում երեխային, որ այ դու պետք է այնպես քեզ պահես, որպեսզի ուրիշը ասի, այ այսինչի աղջիկը կամ այսինչի տղան ընտիր դաստիարակված է, որ նա լավ երեխա է դաստիարակել, այսինքն հաշվի չեն առնում իրանց երեխաների ցանկությունները, իրանց երեխաների առանձնահատկությունները, այլ դու պետք է լինես այնպիսին, որ ուրիշը ասի, տես, այս ինչ մարդը ում է դաստիարակել, եւ այս առումով իհարկե լավ բառը այդքան էլ լավ չի։ Իհարկե ես ձեզ կոչ չեմ անում դառնալ սարսափելի, որովհետեւ դա էլ է ծայրահեղություն, այսինքն ուրիշներին հաշվի չառնել, ոտնատակ անել ուրիշների ցանկությունները, պետք է գալ ոսկի միջինի, այ դրա համար են ասում ոսկի միջին։ Մի ծայրահեղություն այն է, որ մարդը ի վնաս իրեն բոլորին լավությունն է անում, ջանում է բոլորի դուրը գալ, չի կարողանում իր սահմանները պաշտպանել, չի կարողանում ոչ ասել։ Մյուս ծայրահեղությունն այն է, որ բոլորի գլուխների վրայով անցնելիս մարդը իրն է առաջ տանում, իրենն է առաջ տանում, պետք է գալ ոսկի միջինի միանշանակ։ Եւ ուրեմն ինչ եմ ուզում ձեզ, լավ մարդիկ կամենալ, այո, դուք մնացեք լավ մարդ, կարեկցող, բարի, բայց կարողացեք նաև պաշտպանել ձեր սահմանները, որովհետև ձեր անձնազոհությունը, այսինքն այն միտքը, որ այո, ես լավ եմ դաստիարակված, այո, ես այսքան լավն եմ, բայց բոլորը ինձ վատ են վերաբերում, միայն ձեզ է պետք։ Ուրիշները դրա վրա ուշադրություն չեն դարձնում եւ լավ դաստիարակությունը միշտ այն չէ, որ զոհաբերես քեզ, ինչ է թե ուրիշի դուրը գաս։ Լավ դաստիարակությունը նաև այն է, որ կարողանաս դրա հետ մեկտեղ պաշտպանել քո սահմանները, այնպես որ ես վստահ եմ, որ դու կարող ես։